Ողջույններս, ներկայանամ Երևանից Արատավան հայրենասիրական բարեգործական իրավապաշտպան հասարակական կազմակերպության հիմնադիր և նախագահ Արսեն Սարգսյան և շուտով ժողովրդավար և պետականամետ նոր ուժի կուսակցության հիմնադիր։ Ցանկանում եմ այս հարցը ուղղել ՀՀ վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Երբ եք արգելելու կառավարության որոշմամբ ռուսական հեռուստաալիքների հեռարձակումը, հիշեցնեմ, թե որքան կեղ և լյուտ անք է թափվել ձեր և Հայաստանի վրա ընդամենը վերջին երկու ամսում, կամ սկզբի համար արգելեք գոնե տեղեկատվական վերլուծական, այսինքն քարոշչական բովանդակությունը։ Հայաստանի Հանրապետության կողմից նախապես վճարված միլիոնավոր դոլարի գումարի դիմաց Ռուսաստանի կողմից զենք զինամթերքը, որը որ չի տրամադրում, ոչ էլ գումարն է հետ վերադարձնում, ինչու՞ չեք իրականացնում 2002 թվականի նոյեմբերին Հայաստանի և Ռուսաստանի միջև կնքված Գույք պարկի դիմաց համաձայնագրի ձևաչափը այս անգամ հակառակողությամբ և սեփականաշնորհման գործընթաց սկսել Հայաստանի Հանրապետությունը փոխանցելու, իսկ մնացած գումարի համար դիմել միջազգային տնտեսական դատարան։ Կանխավ շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ասեմ, որ ուրեմն Հայաստանի և Ռուսաստանի միջև 2020 թվականի դեկտեմբերի 30-ից գործում է համաձայնագիր Հայաստանի և Ռուսաստանի կառավարությունների զանգվածային հեռահաղորդակցման ոլորտում համագործակցության մասին, և այս պայմանագրով կարգավորվում են մեր հարաբերությունները Հայաստանում ռուսական և Ռուսաստանում հայկական հեռուստաալիքների հեռարձակման պայմանների վերաբերյալ, և այնտեղ կա շատ հստակ կարգավորում, որ երկրի ներքին գործերին միջամտելու, երկրում ներքաղաքական իրավիճակը ապակայունացնելու ուղղությամբ ջանքեր չպետք է գործադրվեն, և մենք նաև մեր պետական ինստիտուտները հեռարձակման հանձնաժողովը հեռուստատեսային և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը վերջին ամիսներին հատկապես արձանագրել են որոշակի խնդիրներ, որոնք մեր կարծիքով և մեր պետական ինստիտուտների կարծիքով խախտում են նշված պայմանագրերը, և մենք իհարկե հաշվի առնելով Հայաստանի և Ռուսաստանի միջև առկա բարեկամական հարաբերությունները և առկա իրողությունները, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը պաշտոնական նամակով ռուսական կողմին հրավիրել է կոնսուլտացիաների, որպեսզի մենք այս իրադրությունը քննարկենք և հասկանանք, թե ինչպիսին պետք է լինեն ելքերը կամ հետևությունները, և հույս ունեմ, որ այդ խորհրդակցությունները տեղի կունենան հնարավորինս արագ, որպեսզի մենք այս հարցը կարողանանք նորմալ աշխատանքային բարեկամական մթնոլորտում կարգավորել։